europeisch enttarnt haben, denke das wie. Sagen Sie an die Decke, nach uns bitte. Ich europeisch. Den hat mir auch ja aus Hallo. Բրկաներս բայն փորձում են հասկանալ, թե արդյոք փլատակների տակ էլի մարդիկ կան։ Պաս տունել է եղել է, տեղել են ապրել։ Իսկ կանի տուն այս պայն պլուծված թիմերը։ Երկու կամ իրեք տուն։ Կպած թիմեր են։ Հա, փոքր իրար կպած թիմեր են, թենց էլ է։ Ja, ich schreibe mir.